ձգտում էլ միայն 1-2 ֆուտբոլիստի վնասված կեսը վնասեց խաղալ հիմնական կազմում, բայց հետո կրկին փոխարինման էր դուրս գալիս, երբ այդ ֆուտբոլիստները վերականգնվեցին, բայց նա 9 համար չէ, որովհետև ես տեսել եմ 5-6 հանդիպում այս տարի վոլեյ բոլոր հանդիպումներում նրան օգտագործել են եւ կիսապաշտպանությունը հարձակման գծում, բայց ավելի շատ եզրերն է փոխում է եզրերը շատ է տեղաշարժվում հարձակողական ոչի կիսապաշտպան։ Այո, ի տարբերություն Օսբիլիսի, որը գուցե Այաքսի համակարգում դեմբրի, հա, խաղում է եզրից, այո, եզրում Մամեդովը շատ է փոխում եզրերը, կենտրոնը տեղաշարժվում, ակտիվ ֆուտբոլիստ է, կարևորը շատ ակտիվ իրեն դրսևորում է Նորայր Մամեդովը, եւ նա բացի դա ինքը իր իհարկե առաջնային եւ ամենակարևոր որակը դա դրիբլինգն է, արագությունը եւ տեխնիկան, բայց այդպիսի տպավորություն եմ ստացել, որ եթե Նորայր Մամեդովը հրավիրվի, ապա առայժմ խաղալով ազգայինում եւ արդեն վերջնականապես դառնելով Հայաստանի ականի ֆուտբոլիստ, այս գալիք երկու անդամ հուսանք, նա դեռևս ավելի մեծ օգուտ կտա երիտասարդներին, որովհետեւ հիմնական կազմում ազգային Նորայր Մամեդովին անկեղծ գուցե ամեն ինչ ավելի լավ լինի, քան ես պատկերացնում եմ, բայց ազգային հավաքականի համար դեռ վաղ է։ Լրիվ կիսում եմ Արմենի միտքը, այո, Նորայրը ազգայինում թերևս չի կարող մրցակցություն այսօր դիմանալ Յուրամովսյանի հետ, նույնիսկ Արթուր Սարգսյանի հետ։ Իդեպ դա ես հարցակողի մասին չեմ խոսում, նա կարող է նույնիսկ հարցակողը արա հենց Արաս Օսբիլիսի դիրքում կարող է նրան օգտագործել եղել կամ հակառակը։ Իմ կարծիքով նա իհարկե ակնհայտորեն ավելի թույլ է քան Արաս Օսբիլիսը որպես ֆուտբոլիստ։ Հետևաբար երիտասարդականի համար նա կարող է գտնված ֆուտբոլիստ։ Եվ ինչու ոչ, մի քանի հանդիպում երիտասարդականում ակումբում հաջող ընթացող գործեր եւ անմիջապես կարող է ֆուտբոլիստը դառնալ նակ ազգային հավաքականը երիտասարդ է շատ տանելու է դերևս այնպես չէ որ հիմա Նորայր Մամեդովին հրավիրել են որ նա օգնի հաղթել Կանադան եւ Սերբիան նա պետք է տեսնել գործի մեջ հասկանալ Նորայր Մամեդովը շամանի եւ խաղա իմ կարծիքով այ երիտասարդականի համար կարծեմ նրա տարիքը համապատասխանում է այո 21-ը լրանում է հունվարի 1-ին եղավ լրացավ արդեն ինչի լրացել նա այս տարի նոր կդառնա 21 տարի այո ուզածեմ ծննդյանօրը հունվարի 1-ին էր եւ դեռ ժամանակ ունի այո 1 տարի երիտասարդական եւ նա կօգնի բավական կարող օգնել երիտասարդական։ Սա էլ Նորայր Մամեդովը, որը առայժմ մնում է մեզ համար հանելուկ, երկու ֆուտբոլիստի մասին էլ առաջարկում եմ խոսել, նրանք ովքեր լեգիոնականներից վերջինն են, այսպես առանձին են մեկնելու հավաքի, Երևանից են մեկնելու, Իրանի առաջնությունում հանդես եկող երկու ֆուտբոլիստների մասին է խոսքը, Գրիգոր Մելիքսեթյանը եւ Վալերի Ալեքսանյան, նրանք ստացել են հրավեր։ Գրիգոր Մելիքսեթյանի մասին մի փոքր սկզբում խոսեցինք, հիմա ավելի մանրամասն կարելի է, նախ ասեմ, որ երկու ֆուտբոլիստերն էլ հիմա մարզումներ անցկացտում են Ուլիսի հետ, Ուլիս Ակումբը ընդառաջը գնացել հավաքականի ֆուտբոլիստերին եւ ոգնում է նրանց պայել մարզավիճակը։ Հիմա դիտենք կադրեր, ինչպես են նրանք մարզվում Ուլիսի հետ եւ Գրիգոր Մելիքսեթյանի ակումբի մասին մի փոքր երևի թե արժե խոսել։ Հայկանը առաջին խմբի առաջնությունը Իրանի առաջնության առաջատար է եւ շատ լավ հնարությունի բարձագույն խումբ տեղափոխելու, բայց այնտեղ բարձագույն խմբում օտար երկրացի դարպասապաններ չեն խաղում, այնպես որ Մելիքսեթյանի հետագա ճակատագիրը դեռ օթի մեջ է, բայց մի գուցե գիտեք, եթե հավաքականում նա ամրապնդվի եւ կարողանա բարբերաբար հրավիրվել, ապա նոր ակումբ գտնելու ոչ մի խնդիր չի ունենա։ Ոչ Իրանում։ Այո, ոչ Իրանում, բնականաբար կամ Եվրոպայում կամ որպես վերջին տարբերակ կրկին Հայաստանում նա ակումբ միանշանակ կունենա։ Այնպես որ սպասենք այստեղ ժամանակի հարցը ամեն ինչ Վալերի Ալեքսանյանն էլ Իռլանդիայի հետ միգուցե կարկատագրական խաղից իր համար հետո հոգեբանական առումով ուներ հավաքական հրավիրվելու կարիք եւ նա այդ հրավերը կրկին ստացել է հիմա պետք է որ շայս ֆուտբոլիստը իրեն բավական վստահ ազգա եւ կրկին հավաքականում իրեն դրսևորի իսկ այն որ Վալերի Ալեքսանյանը եթե չհաշվենք այդ դժբախտ պատահարը հավաքականում շատ վստահ էր խաղում եւ փոխարինում Ռոբերտ Արզմանյանը կարծում բոլորը համակարգիչ։ Նրան տրվել է նորից նա։ Այո, նրան նորից տրվել է հնարություն։ Հիմա առաջարկում եմ այս երկու ֆուտբոլիստների հետ հարցազրույցներ լսել եւ վերադառնալ։ Նորմալ ընթանում ակումբում գործերս, ամեն ինչ նորմալ է, խաղում են, մարզավիճակը նորմալ է, բոլոր խաղերին էլ մասնակցում են։ Ակումբն էլ միջին տեղի թիմ է, ես կասեի։ Անցած տարի ակումբը նվաճել է 9 հորիզոնականը, ասենք այս տարի հիմնական նպատակը դրվել է բարելավել, ասենք, ցուցանիշը անցած տարի ուրախացա որ հրավիրվեցի հավաքական։ Նորմալ է, ամեն ինչ նորմալ է, վիճակն է լավ է, վնասած չունեմ, փառքացա, ամեն ինչ լավ է, խաղային պրակտիկաս նորմալ է,
փորձեմ ամեն ինչ անել հավաքականին օգտալու համար։ Խաղային պրակտիկա ունեմ այս տարի խաղերի 80%-ին մասնակցել եմ, խաղացել եմ, ակումբում գործերը շատ լավ ընթանում։ Ակումբը, ինչպես տեղյակ եք, ընթանում առաջին տեղով, եւ այս տարվա թիմի առաջ դրված նպատակը նորից դուրս գալ բարձագույն խումբ։ Խոսակցություններ գնում էր, որ հնարավոր է հարավիրվեմ հավաքական, դա ինձ համար շատ մեծ պատիվ էր, եւ ես ավելի շատ սկսեցի աշխատել քրտնաջան, որպեսզի ստանամ այդ հրավերը, շատ ուրախացա հրավերի համար։ Հավաքականի բոլոր ֆուտբոլիստներին էլ, մարշական շտաբին էլ շատ ճանաչում եմ լավ, եւ գնալու եմ Կիպրոս ապացելու, որ կարող եմ օգտակար լինել հավաքականին։ Ուրախանում եի հավաքականի ելույթներով։ Կարևոր չի, կլինենք հավաքականում, թե չենք լինի հավաքականում, մեր ազգի թիմն է, մեր թիմն է, բոլորս էլ ուրախանում ենք մեր ազգի հաջողություններով։ Այսպես են տրամադրված այս երկու ֆուտբոլիստները, որոնք կմիանան Կիպրոսում մյուս լեգիոնականներին և կմասնակցեն ուսման մարզականակը և հայկական ակումբներում հանդես եկող ֆուտբոլիստերին։ Կիսապաշտպանություն հարձակման գիծ, այստեղ որոշակի պարզություն կա և ամեն ինչ շատ լավ է ընթանում մեր հավաքականում։ Ամենա պրոբլեմատիկ դիրքը, գիծը մեր համար առայժմ մնում է պաշտպանությունը, և հիմա մի փոքր եկեք պաշտպանության մասին խոսենք։ Ռոբերտ Արզումանյանը կարծես թե չամրապնդվեց Կրիվոյ Ռոգի կրիվբասում և նա նորից ունի ակումբի խնդիր, նա ունի խաղային պրակտիկայի խնդիր։ Արդեն վաղուց Ռոբերտ Արզումանյանը նորմալ խաղային պրակտիկա չունի, Հրայր Մկոյանը նոր ակումբ ունի և Վալերի Ալեքսանյանը, նրա մասին արդեն խոսեցինք։ Սա որպես երեք հիմնական թեկնածուներ կենտրոնական պաշտպանի գծի, խնդրեմ ձեր կարծիքը, ինչպես է փոխվելու է ընդհանրապես։ Երի Արզումանյանի հետ ստեղծված իրավիճակը ցավել է, որովհետև Յագելոնյան իր հերթին վերսկսված Հայաստանի առաջնությունում շարունակում է պարտվել, Յագելոնյայի պաշտպանությունում խնդիրները շարունակում են շատ լուրջ լինել, թիմը շատ վատ է խաղում և վերջին տուրում էլ վատ խաղաց, բայց Ռոբերտ Արզումանյանը այդ թիմում չկա և պաստորեն ստեղծվել է մի վիճակ, որ իրոք նա չունի խաղային պրակտիկա։ Թեև Ռոբերտ Արզումանյանը բազմաթիվ անգամ ցույց է տվել, որ առանց խաղային պրակտիկա մարզումների միջոցով, իհարկե շատ քիչ են այդպիսի ֆուտբոլիստներ, բայց նա գոնե ինչ-որ չափ կարողանում է ինտեգրվել խաղին, և մենք տեսնում ենք, այդ առումով պաշտպանի համար մի փոքր ավելի հեշտ է, քան հարձակվողի համար, բայց ամեն դեպքում, որովհետև պաշտպանությունն այնտեղ սխալի հնարավորությունները ավելի քիչ են։ Ուղղակի շատ լավ զգալով, ճանաչելով թիմակիցներին, նա կարողանում է այդ ամենը փակել խաղային պրակտիկայի բացակայությունը։ Արմեն, քո կարծիքը այստեղ ինչ կարելի է փորձարկել կամ ինչ է պետք փոխել ընդհանրապես, որպեսզի այս խնդիրները չլինեն։ Իրոք Ռոբերտ Արզումանյանի խնդիրը այսօր պիտի առանձին քննարկել, որովհետև ես կարծում եմ Ռոբերտ Արզումանյանն էլ մեր պաշտպանության համար առանցքային ֆուտբոլիստ է, որովհետև իր ինտելեկտով ֆուտբոլային իր տակտիկական մտածելով, տեսադաշտով նա կարողանում է ամբողջ պաշտպանությունը կազմակերպել, բայց մեր պաշտպաններին մեծ հաշվով առանձին պետք չի նայել, պիտի համակարգով նայել։ Իմ կարծիքով Հայաստանի հավաքականի ամենաթույլ տեղը, եւ դա երևաց Եվրոպայի 2012 թվականի առաջնության ընտրական մրցաշարում, պաշտպանությունն է այսօր դարձել։ Եթե մենք կիսապաշտպանությունում եւ հարձակման գծում ունենք ֆուտբոլիստներ, եղանակ ստեղծող ինչ որ չափով միջազգային մակարդակի ֆուտբոլիստներ, ապա պաշտպանությունում համակարգ որպես այդպեսին չունենք։ Եվ կարծում եմ մեր մարզիչների գլխավոր խնդիրը պիտի լինի ուժեղացնել պաշտպանությունը, համակարգի մասն է եւ ոչ թե անձերի։ Բոլոր խաղերում մենք, եթե գոլել բաց չենք թողել, ընտրական մրցաշարի մասն է խոսքը, ունեցել ենք բազմաթիվ գոլային պահեր մեր դարպասի մոտ։ Եթե դարպասապայի հարցում մենք անթար Բերեզովսկի մասն ենք խոսում, պիտի հասկանանք, որ միայն Բերեզովսկին չի դարպասի անառիկության համար պատասխանատու, դա պաշտպանության համակարգն է։ Շատ լավ օրինակ կար հենց Բարսելոնայի հետ կապված, Մարադոնան վերջերս ասել է, որ Վալդեսը թույլ դարպասապայ է, բայց նույնիսկ այդ թույլ դարպասապայի պարագայում Բարսելոնայի խաղի ֆոնի վրա նա լավն է երևում։ Հետևաբար պիտի մենք համակարգով նայենք, իսկ պաշտպանության համակարգ, որպես այդպիսին, ես չեմ կարծում, որ ունենք։ Դրա համար մենք պիտի անձերից էլ փորձենք վերանալ և չկապենք անպայման
Արզումանյանը խաղում է, չի խաղում, հետևաբար մեր պաշտպանությունը լավն է, թե գավաթն է, մենք պիտի փորձենք այդ համակարգը ստեղծել, որտեղ արդեն անձերի խնդիր չլինի։ Ամեն դեպքում, հատկապես եթե այդ համակարգը չկա, անձերը շատ կարևորվում են։ Ստացվում է այդպես, եւ մեր ամբողջ պաշտպանությունը կախված է։ Եվ յուրաքանչյուր դեպքում Արզումանյանի, այո, հենց Արզումանյանի ֆուտբոլային մտածողությունը, որը շատ բարձր մակարդակի վրա է, հենց կարող է նաև աջակցել այդ համակարգի ստեղծմանը, երբ կա Արզումանյանը ֆուտբոլը մի փոքր այլ կերպ է։ Բայց դա մեր դժբախտությունն է։ Ու եթե, հա, գուցե ընդհանրապես պաշտպանությունում եւ դարպասապայի դիրքում մենք խնդիրներ ունենք, եւ եթե եզրերում մենք քիչ թե շատ եւ փոխարինողներ ունենք հիմնական կազմի եզրային պաշտպաններին ունենք, մեր խնդիրը այո հենց կենտրոնական, եկեք ասենք, որ ոչ թե եզրային պաշտպաններ, իհարկե համակարգը մեկն է, բայց կենտրոնական գոտում մենք խնդիր ունենք։ Եկեք այստեղ մի բան հասկանանք, որ Ռոբերտ Արզումանյանը մեզ պետք չէ ոչ միայն որպես պրակտիկա ունեցող ֆուտբոլիստ, նա շատ բան է համակարգում, նա շատ բան է միավորում պաշտպանությունում, եւ իմ կարծիքով Սարգիս Հովսեփյանի կարիերայի ավարտելուց հետո նա պոտենցիալ հավաքականի ավակ է։ Այո, նա խելացի ֆուտբոլիստ է եւ նա շատ բան կարող է կարգավորել թիմի խաղում։ Գիտես, այդ խաղային պրակտիկան ես այսպես եմ կարծում, որ մեր հավաքականի ոչ մի ֆուտբոլիստ, բացառությամբ Օզբիլիսի, որը պարբերաբար խաղում է պաշտոնական խաղերում, մեր ոչ մի ֆուտբոլիստ 3-4 ամիս պաշտոնական խաղ չի անցկացրել։ Բոլորը խաղում են ընկերական խաղեր, այո, Յուրամոսյանը խաղում է, ճիշտ է, բայց խաղալ թեկուզ ընկերական խաղեր եւ միայն մարզում։ Համաձայն եմ, իհարկե այդտեղ էլ տարբերություն կա, բայց մեծ հաշվում մեր ոչ մի ֆուտբոլիստ պաշտոնական խաղ 3-4 ամիս չի անցկացրել։ Իսկ պաշտոնական խաղ եւ ընկերական խաղ համընդունեք, որ տարբեր բաներ են։ Հետեւաբար կարելի ասել, որ մեր ամբողջ բանը, կազմը պաշտոնական խաղ 3-4 ամիս չի անցկացրել, եւ հիմա միանգամից մենք նրանցից պահանջել ենք շատ բարձր դերադառնանք այն մտքի, որը չենք պահանջում։ Շատ լավ։ Այնպես որ նորից կրկնեմ, Արզումանյանը ցանկացած վիճակով, ես կարծում եմ, մեր պաշտպանությանը օգուտ կտա, եւ նորից եմ միգուցե դա մեր դժբախտությունն է, որ ինչ վիճակում է լինի Արզումանյանը մեր հավաքականի համար, պաշտպանության համար դառնում է առանցքային ֆուտբոլիստ։ Իսկ եւս մի անգամ, եթե մենք նայենք մեր ֆուտբոլիստների կազմը, ապա կիսապաշտպանությունում եւ հարձակման գծում հանդես եկող ֆուտբոլիստների 90% խաղում են արտերկրում։ Պաշտպանության գծում ընդգրկված ֆուտբոլիստների 90% խաղում են Հայաստանի առաջնությունում։ Հենց միգուցե սա էլ է ցույց տալիս, որ մենք պաշտպանության գծում ունենք։ Բնական է, իրոք դա չի քննարկվում, բայց այս հավաքը գծում ներություն մի հոգի է խաղում Հայաստանի առաջնությունում։ Սարգիս Հովսեփյան բոլոր փոխարինման, եթե գումարենք, որ Մկոյանը նույնպես տեղափոխվի, այո, բայց եթե փոխարինման դուրս է գազմը, որը հրապարակվել է, ոչ թե ամբողջ գազմը, այո, այստեղ այո, եթե հաշվենք, որ Վարազդա Թարոյանը, Եդիգարը, այո, երիտասարդական ֆուտբոլիստներ, այո, համաձայն, եւ ասեմ, այստեղ մի փաստ շատ հետաքրքիր կլինի հենց կենտրոնական գոտում այս հավաքի ժամանակ երկու խաղից մեկում անպայման իմ կարծիքով կօգտագործեն Վարազդա Թարոյանին, այն Լիտվայի Չարաբաստիկ խաղից հետո այս ֆուտբոլիստը հնարություն կստանա կրկին իրան փորձել դրսևորել ազգային հավաքում, դա կարևոր է տեսնել, որովհետև դա մեր մոտ ապագա ռեզերվն է Վարազդա Թարոյանը, որը կարող է բարձրակարգ ֆուտբոլիստ դառնալ ճիշտ մոտեցման դեպքում, եւ եթե դասեր քաղաց լինի համապատասխան, իմ կարծիքով իրոք դա կարևոր է այսօր Հարոյանին տեսնել, որովհետև գալիք 2-ից 4 տարվա ընթացքում այս ֆուտբոլիստը կարծում Հիանալի տվյալներ համենայն դեպքում ունի։ Այո, կթակի հավաքականի դուրը։ Պարզապես այդ դիրքի ֆուտբոլիստի համար փորձ է պետք։ Ես կարծում եմ մոտ ապագայի խնդիր չէ, այլ նույնիսկ ներկայի խնդիր, հաշվի առնելով այն, ինչ որ մենք նոր քիչ առաջ խոսեցինք, Հարոյանին կարելի արդեն ներկա համարել, որովհետև այն խաղային որակները, որ վերջի ամիսներում ես անդադար հետևում եմ մեր թիմերի մարզումներին, կարծում եմ Վարազդա Թարոյանը այսօր Հայաստանի խաղացող լավագույն կենտրոնական պաշտպան։ Այո, Հայաստանում խաղացող, բայց դա գուցե շատ հաճախ բավական չէ։ Միգուցե ազգային հավաքականում խաղալ, որովհետև դեռ փորձի պակասը Հարոյանի մոտ իհարկե կա։ Իհարկե, որ ամենակարևորն է պաշտպանների պահը։ Այո, այնինչ մենք քննարկում ենք Իռլանդիայի հետ խաղից առաջ, այնտեղ մեզ պետք էր փորձառու ֆուտբոլիստ, դրա համար էլ Հարոյանի տարբերակը կասկածել էր թվում։ Իսկ եթե որպես հեռանկար, այնտեղ խնդիր չկա։ Կարծում եմ այսքանը հասցրինք հավաքականի բոլոր օղակներով եւ խնդիրներին անդրադառնալ։ Ուղղակի տեղեկացնենք նաեւ այն մասին, որ հանդիպումները փետրվարի 28-ին սկսվելու են Երևանի ժամանակով 18:00-ին Հայաստան Սերբիա խաղը, այն կլինի հանրային հեռուստաընկերության ուղիղ եթերում, փետրվարի 29-ին Հայաստան Կանադա խաղը սկսվելու է Երևանի ժամանակով 21:00-ին, նույնպես հանրայինի ուղիղ եթերում, այնպես որ պարբերաբար Կիպրոսից կարծում եմ Էդվարդը ռեպորտաժներ
տրամադրի Հայաստանի հավաքականի մարզումների մասին, ընթացքի մասին, այնպես որ մոտակա մի քանի օրերը լցված կլինեն ֆուտբոլով, մասնավորապես Հայաստանի ազգային հավաքականի մասին պատմող տարբեր սյուժեներով։ Այո, մեր նկարահանող խումբը կլինի Կիպրոսում եւ հավաքականի առօրյան մարզումները այդ ամենը ձեզ կներկայացվի եւ բնականաբար, ինչպես Արմենը նշեց, երկու հանդիպումներն էլ հողի հեռարձակմամբ հանրայինի եթերում։ Շնորհակալություն գործընկերներիս, կարծում եմ շատ քիչ մնաց սպասելու միջև մեր հավաքականը կրկին կուրախացնի իր խաղով հայ երկրպագուին եւ այդ հաղթանակների սպասումով հրաժեշտ ենք տալիս բալիշ։Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականին